Բարև ձեզ։ Դեռևս հունիսին ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունեց ոստիկանության և հարակից մի շարք այլ օրենքներում լրացումներ կատարելու մասին նախագծերի մի մեծ փաթեթ, որը ենթադրում էր տեսանկարահանող սարքեր տեղադրել Հայաստանում գրեթե ամենուրեք։ Փաթեթը նախատեսվում էր, որ երկրորդ ընթերցմամբ կընդունվի Աշնանը, միգուցե հենց այս օրերին, երբ ազգային ժողովում մեկնարկել է Աշնանային նստաշրջանը, բայց բավականին անակնկալ կերպով անցած շաբաթ ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովը երկու ամսով հետաձգեց նախագծի քննարկումը և ընդունումը։ Ամեկ Պլյուսի եթերում քննարկումն է հենց այս հարցի կապակցությամբ, որը կազմակերպվել է արդարացի դատաիրավական բարեփոխումներ ծրագրի շրջանակում։ Ծրագիրն իրականացվում է ժողովրդավարության զարգացման հիմնադրամի առաջնորդությամբ ձևավորված կոնսորցիումի կողմից, որի անդամներն են Հանրային լրագրության ակումբը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանադորի գրասենյակը և իրավունքների պաշտպանությունն առանց սահմանների հասարակական կազմակերպությունը։ Մեր քննարկման այսօր մասնակցում են ներքին գործերի նախարարության իրավաբանական վարչության պետ Ռուսլան Մարանդյանը, ինչպես նաև մեդիա և տեղեկատվության անվտանգության փորձագետ Արթուր Պապյանը։ Բարև ձեզ, պարոնայք, շնորհակալություն մեր քննարկմանը մասնակցելու համար։ Ես պարզապես մեր ունկնդիրներին հիշեցնեմ, որ այս նախագծով կառավարությունը, ոստիկանությունը, իշխանությունները նախատեսում էին, որ բանկերից, վարկային կազմակերպություններից, գրավատներից, դեղատներից, տարադրամի փոխանակման կետերից, փոստային բաժանմունքներից, ուսումնական հաստատություններից, զենքի առևտրով զբաղվող կազմակերպություններից, 100 քառակուսի մետրից ավելի մակերես ունեցող առևտրի օբյեկտներից, գազի մանրացած առևտրի կետերից, առևտրի իրականացման այլ վայրերից, մետրոպոլիտենից, ստորգետնյա անգամ կայանատեղիներից, 50 քառակուսի մետրից ավելի մակերես ունեցող հանրային սննդի օբյեկտներից, շտապակնության բնագավառի լիազոր մարմիններից և այլ օբյեկտներից, մի խոսքով գրեթե բոլոր օբյեկտներից, բոլորից ստանալու է տեսաձայնագրություններ, ունենալու է հասանելիություն այդ տեսանկարահանող սարքերում շաբաթը 7 օր և 24 ժամի ռեժիմով, այսինքն այն բոլոր վայրերին, որտեղ այս նախատեսվում է տեսախցիկները տեղադրել, ոստիկանությունը ցանկացած պահին կարող է մուտ գործել և տեսնել, թե ինչ է նկարում կոպիտ ասած այդ կամերան, ինչ շարժ կա այդ տարածքում և այլն, և օրենքի առաջին ընթերցումից հետո էլ, և երբ որ ներկայացվում էր քննարկման արդեն երկրորդ ընթերցման ժամանակ մինչև հետաձգելը, բավականին մեծ դժգոհություն բարձրացավ, մամուլը, հասարակական կազմակերպություններն ու այլ գործիչներ քննադատեցին այն և բավականին անակնկալ կերպով հետաձգեցիք ըստ երևույթին ձեր առաջարկությամբ, միգուցե ոստիկանության կառավարության առաջարկությամբ, ներքին գործերի նախարարության ավելի շուտ։ Ինչու հետաձգեցիք, պարոն Մարանդյան։ Այս մտահոգությունն ու քննադատությունն այն պատճառը, դուք էլ խնդիրներ տեսաք։ Պատասխանեմ հարցին։ Ընդհանրապես օրենսդրությամբ նախատեսված է օրինագծերի քննարկման համար այդպիսի ընթացակարգ առաջին ընթերցում, որից հետո որոշակի ժամանակահատված է նախատեսված 3 ամիս անցած հունիսից, և նաև քննարկման հնարավորություն, այդ թվում մշտական հանձնաժողովում, որն է այս գործընթացի սահմանման նպատակը, որպեսզի նախագծերը հնարավորինս կատարելագործվեն մինչև առաջին ընթերցումը, բնականաբար շրջանառվում է նախագիծը, այդ թվում հանրային քննարկում է կազմակերպվում, որպեսզի հանրությունը մասնակից դառնա, բայց գործընթացը շարունակական է մինչև այն պահը, երբ երկրորդ ընթերցմամբ օրինագիծը կընդունվի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից։ Այո, նախատեսվում է, որ 3 ամիսներին դուք այդ ձեր թվարկած ընթացակարգ անցած կլինեք։ Գիտեք, սա մեր հերթական նախագծերից էր, որ իսկապես հանրության շրջանում մեծ արձագանք գտավ, և այս պահին էլ քննարկումները շարունակվում են։ Ես ասեմ, որպեսզի բոլոր մտահոգությունները փառատվեն, այսպես կոչված հետաձգման նպատակը բացառապես նախագծի լավարկումն է, և մենք այս ընթացքում էլ ես ինքս անձամբ բազմաթիվ քննարկումներ եմ ունեցել տարբեր շահառուների հետ, և մեր նպատակն է ունենալ մի վերջնական տեքստ, որը հնարավորինս ողջամտության սահմաններում կբավարարի բոլորի, այսպես ասած, հիմնավորված պահանջմունքները և շահերը։ Այսինքն այնպես, թե հետաձգեցիք, հետ կկանչեք և կհրաժարվեք տեսախցիկներ տեղադրելու դրա նպատակը շարունակական քննարկումների կազմակերպումն է։ Այն պահից, երբ մենք իհարկե ամեն ինչ անելու ենք, որ այդ քննարկումները հնարավորս արագ ավարտվեն, որտեղ սահմանված ժամկետներ կան, բայց երբ մենք կգանք մի որակական վիճակի, երբ քննարկումների արդյունքում կունենանք եզրահանգում, որ իսկապես նաև լայն շերտերը, շահառուները իրենց առաջարկները ներկայացրել են, քննարկել ենք իրենց հետ, ընդունել ենք կամ չենք ընդունել, չընդունելու պարագայում հիմնավորել ենք, այս պարագայում իհարկե նախագիծը գնալու է հաջորդ։ Դուք քննադատողներից և առաջարկություն ներկայացնողներից մեկն եք, պարոն Պապյան,
ինչ մտահոգություններ եք տեսնում եւ ինչ առաջարկություններ եք արել, եթե չեմ սխալվում, ներկայացրել եք, թե նոր պետք է ներկայացնեք ոստիկանությանը։ Մենք իրականում հրապարակել ենք։ Այո։ Բավական ծավալուն մտահոգություններ հիմնականում օրենքի տեքստի հետ կապված իրավական առումով, բայց քան որ ես իրավաբան չեմ, ես չէի ուզենա դրանց մասին շատ խոսել, այսինքն այնտեղ մենք խնդիրներ ենք տեսել օրենքի նպատակի եւ իրեն տրվող գործիքների համապատասխանության համաչափության հետ կապված։ Ես ամեն դեպքում առաջին հերթին մտահոգված եմ անվտանգության խնդիրներով, որտեւ օրինագիծը բերվում է այն դրամաբանության, որ դա պետք է բարելավի մեր քաղաքացիների անվտանգությունը, սակայն այնտեղ մեծ խնդիրներ կան օրենքի տեխնիկական բաղադրիչի հետ, որով ես մասնագիտանում եմ, եւ որտեղ ես տեսնում եմ, որ այն տեսքով, ինչ տեսքով որ օրենքը ընդունվել է առաջին ընթերցման փունիսին, դա բարելավման փոխարեն կարող է լուրջ խնդիրներ առաջացնել։ Օրինակ հատկապես նկատի ունեմ, ինչ կարգավորումներ ձեզ նման մտահոգություն։ Ինչ նկատի ունեմ։ Նպատակ օրենքի ընդունման արդյունքում կամ հետևանքով մեծ թվով ընկերություններ, որոնք այս պահին չունեն տեսախցիկներ ու այդ համակարգը, հա, ցանց չունեն կառուցված, դա կպցված չէ ինչ-որ մի տեղ, չունեն DVR-ներ եւ այլն, ստիպված են լինելու բավական հապշտապ ինչ-որ լուծումներ անել, որպեսի, այսպես ասած, կպրծնեն այդ տարբեր տեսախցիկներ առնեն, տեսախցիկներ առնեն եւ դրանք տեղադրեն, եւ դա նշանակում է, որ բավական մեծ թվով կազմակերպություններ, որոնք բավական IT գիտելիքներ չունեն, երբևէ դա կարիքներ չեն ունեցել, հիմա գնալու են առնեն առաջին պատահած ապրանքը, որ իրենց կհանդիպի, պլյուս մենք գիտենք, որ երբ մենք նման իրավիճակ ենք ունենում, երբ որ հրատապ պետք է լինի ինչ-որ մի բան բերել, մեր մոտ ամեն ինչ արվում է, որ տնենք մի բան գնա սկզբունքով, եւ հաստատ մեր շուկայում եւ մեր բազմաթիվ ամբողջ փողոցներում հայտնվելու մեծ թվով էժան անորակ անվտանգության տեսակետից խոցելի կամերաներ, եւ նույնիսկ եթե նույնիսկ չափանիշներ սահմանեն, որ դրանք պիտի լինեն որակյալ, հա, եւ այլ կազմակերպման կամերաներ, մեր բիզնեսների մեծ մասը չունի IT գրագիտության այն մակարդակը, մեր օրենսդրությունը չունի այն պահանջները IT բիզնեսների նկատմամբ, որպեսզի իրենք կարողանան ապահովել անվտանգությունը եւ կարողանան մեծ հաշվով անձնական տվյալներ մշակելու գործառույթ իրենց վրա վերցնել, որտեղ եթե դնում են տեսախցիկներ իրենց ելում ու տանողների մասով, մեծ հաշվով դա ենք սկսում են նույնականացնել կամ անձանց տվյալներ են հավաքելու ինչ որ միտեղ կուտակել են, օրենքով օրինակ այսպիսի պահանջներ կա, որ պիտի 15 օր պահեն, ինչ պահոցներում են տանելու, ինչ որակով է լինելու, այդ տեսախցիկները պիտի ինչ որ ցանցում միավորեն, այդ ցանցը ինչպիսի գաղտնաբարեր է ունենալու, ինչքանով է դա խոցելու լինելու, մենք չգիտենք։ Բացի այդ, մենք չգիտենք, թե լուծումներ ընդհանրապես ներկայացված չեն։ Օրենքում որևէ պայման չկա, կարծեմ այնտեղ մի ձևակերպում կա, որ դա համար կարգ է մշակվելու, բայց այդտեղ էլ լուրջ խնդիրներ կա, այսինքն որակյալ տեսախցիկները սովորաբար թանկ արժե, որտեվ էժան տեսախցիկները Չինաստանում են աշխատում, որտեղ անձնական տվյալների պաշտպանության այս թեմանով շատ չեն խորանում, վերցնում են ամենաէժան լուծումները։ Գյուղի, հեռավոր գյուղի մի խանութ կամ մի սննդի օբյեկտ, որը 50 քառակուսի մետրից ավելին է եւ ստիպված պետք է տեղադրի այդ կամերաները, որակյալ ամենանվազագույն գներով, բայց որակյալ տեսախցիկ առնելու, որ քիչ թե շատ պաշտպանված լինի, որքան գումար պետք է ծախսի։ Տեսեք, երբ որ օրենքը ընդունվի եւ շուկայում massական էֆեկտներ լինի, այսինքն պետք լինի ներմուծել եւս 50,000 գների փոփոխություններ կլինեն, կարող է ժանա կարող թանկարժի։ Այս պահին մենք հարցում ենք արել 2-3 տեսախցիկներ տեղադրող անվտանգության ընկերությունների եւ կներ ենք առաջարկներ ենք ստացել 3 տեսախցիկ եւ DVR, այսինքն սարք, որի վրա հնարավոր է 15 օրով պահել այդ տեսախցիկների ստացվող մուտքերը, մոտապես 250-ից 375,000 դրամի շրջանում մեզ կն առաջարկներ են ներկայացրել։ Այդ ոչ համալիր, այդ չէ։ Հա, բայց դա, նո, խանութը ունի մուտք, ունի մեծ լուսամուտ եւ նաեւ ուզում էի այդ հիմնական նախասրահ, ասային ապարատ եւ այն էս համակարգը։ Բայց մեծ պահանջարկի դեպքում հնարավոր է ժանա։ Հավանաբար դա կեժանա, որտեղ բերելու են մեծ քանակ ով կոնտեյներով, բայց մեծ հաշվով դա դառնում է հարկ բիզնեսների վրա, ու օրենքում այդ մասին էլ կնշում, որ սա թույլ է տալիս պետությանը կրճատել անվտանգության ուղղված ծախսերը, բայց
այդ կրճատումը արվելու է բիզնեսների հաշվին ինչ-որ առումով, և գուցե դա ընդունելի է, եթե մենք վստահ լինենք, որ դա իսկապես կօգտագործվի այդ նույն այդ բիզնեսները իրենց տարածքները պահելու համար և զսպի դերք խաղա։ Պարոն Պապյան, մտահոգություններին կետ առ կետ գնանք, որպեսզի պարոն Մարանդյանը կարողանա պատասխանել։ Պարոն Մարանդյան, այս խնդիրներին լուծումներ տրված չէին, թե դուք էլ չէիք պատկերացնում, որ նման խնդիրներ կարող է լինել, հետաձգեցիք օրենքը, օրենքի քննարկում, օրինագծի քննարկումը և հիմա ցանկանում եք դրանց լուծումներ տալ, հա, սրանք էին նաև պատճառը։ Ասեմ, որ ձեր կողմից մատնանշված հետաձգումը, եթե կարելի այդպես կոչել, ոչ թե ազգային ժողովը հետաձգեց, ոչ թե սկզբունքների կամ գաղափարների մակարդակում է, այլ շտկումների, հստակեցումների, կոնկրետացումների։ Իսկ սկզբանե ասեմ, որ մենք վաղուց ունենք այն բանի գիտակցումը, որ ինչքան շատ տվյալ է հավաքվում, այնքան դրա պաշտպանության մեխանիզմները պետք է լինեն ավելի խիստ։ Վստահեցնում եմ ձեզ, որ ներքին գործերի նախարարությունում հենց նախագծի մշակման առաջին իսկ օրվանից այդ գիտակցումը եղել է և նախագիծը գրվել է այդ ոգով, և կրկնում եմ, այս փուլի քննարկումները շտկումների և հստակեցումների շուրջ են բացառապես։ Ես երևի հերթով անդրադառնամ հնչած հարցերին, նախ շնորհակալ եմ հարցերի համար, և մենք բաց ենք քննարկումների համար, և իհարկե դուք կարող եք ձեր առաջարկները նաև գրավոր տեսքով ներկայացնել, հուսով եմ ժամանակային այս հատվածը թույլ կտա նաև այդ հարցին անդրադառնալ, մենք պատրաստ ենք համենայն դեպս քննարկումների։ Առաջին հարցը, տնտեսվարողների գուցե շատերս ձեզ չունեն տեսախցիկներ, այս մտահոգությունը կանխելու համար մենք նախագծում ժամկետ ենք նախատեսել, օրենք ուժի մեջ մտնելուց հետո 1 տարվա ժամկետ, իսկ օրենքը երբ ուժի մեջ մտնում, կառավարության համապատասխան որոշումն ուժի մեջ մտնելու պարագայ, որի համար եւս նախատեսված է ժամկետ։ Նախապատրաստական ժամանակ։ Միջին հաշվարկով, այո, շուրջ 2.5 տարի շուրջ նախատեսվում է այսպես անցումային ժամանակահատված, որպեսզի տնտեսվարողները ժամանակ ունենան պատրաստվելու։ Իսկապես խնդիրը տեղին է հնչեցված, եւ այդ խնդիրը մենք արդեն վաղուց անդրադարձել ենք։ Հաջորդը, ձեր կողմից մատնանշված, ինչպես դուք եք նշում, առաջին պատահած ապրանքը։ Այդ մտահոգությունը եւս մենք ունեցել ենք, եւ եթե ուշադիր նայենք նախագծերի տեքստը, այնտեղ կա, որ տեխնիկական, այսպես կոչված կանոնակարգը, այդ միջոցների տեղադրման, դրանց ներկայացվող չափորոշիչների մասով նաև սահմանվելու է կառավարության որոշմամբ։ Իհարկե, որպես իրավաբան նշեմ, որ բնականաբար ցանկալի չէ օրենքի տեքստը ծանրաբեռնել այդպիսի մանրամասնություններով, և օրենքը այն նորմատիվ իրավական ակտը չէ, որտեղ դրանք պետք է Երևան։ Օրենքի խնդիրն է տալ ընդհանուր գաղափարները, սկզբունքները, մեխանիզմները, երաշխիքները, մնացած բոլոր մանրամասնությունները պետք է կատարվեն կառավարության որոշմամբ։ Եվ մեր պատկերացմամբ, այո, պետք է սահմանվեն չափորոշիչներ, որպեսզի, ինչպես դուք եք ասում, ամեն պատահած ապրանք չտեղադրվի։ Մեր տեսլականը այն է, որպեսզի դրանք ունենան նվազագույն հնարավորություններ ծառայելու այն նպատակին, այն իրավաչափ նպատակներին, որոնք օրենքում ֆիքսված են։ Օրինակ, հնարավորություն դեմքը ճանաչելու։ Իսկապես կարող է ցածր որակի տեսահասման համակարգ տեղադրվի, և այս նպատակի համար դա չլինի պիտանի։ Այս խնդիրը մենք կլուծենք համապատասխան ենթաօրենսդրական ակտի միջոցով։ Եվ դա արվելու է, ինչպես պարոն Պապյանը նշեց, տնտեսվարողների հաշվին, այսինքն տնտեսվարողները արդյոք ֆինանսապես պատրաստ են, ոչ բոլորը կարող են պատրաստ լինեն դրան։ Գիտեք, նաև ոչ բոլորը կարող են ունենալ բավականաչափ հմտություններ կառավարելու այդ տեսախցիկներն ու դրա ինֆորմացիան։ Ես ասեմ, որ աշխարհում երկու փորձի օրինակներ կա, և պարտադիր տեսահասման համակարգերի կիրառման, և այսպես ասած ոչ պարտադիր, ընդհանրապես հանրային անվտանգությունը, եթե այսպես ձևակերպեմ, թանկաճույք է, և այս պարագայում որոշում է կայացվել հանրային անվտանգության բարձրացման միջոցառմանը մասնակից դարձնել նաև տնտեսվարողներին։ Սա այդպիսի որոշում է, և բոլորն են ինչ որ չափով պարտավոր, մեզնից սկսած իհարկե, սա մեր պոզիտիվ արտադրությունը, ոչ միայն կամերաներ եւ այլ սարքավորումներ պետք է գնի, նաեւ ինտերնետի հնարավորություն մասնագետ։ Ես դրան առանձին կանդրադառնամ, որոշակիորեն մասնակցել հանրային անվտանգության ավելի բարելավված միջավայրի ձևավորմանը, այսպես կարելի է դա կոչել։ Բիզնեսը ունի համապատասխան գիտելիքներ։ Ես այս հարցին ավելի շատ երևի ռետորական հարցով կպատասխանեմ ինչ իմաստով, բայց ներկայումս էլ բիզնեսը նկարահանում է համապատասխան տարածքի ներսը։ Իսկ որտեղ են այն երաշխիքները, որ այդ տվյալները բավարար չափով պաշտպանված են, չեն փոխանցվում երրորդ անձանց։ Սա ընդհանրապես մտահոգություն է, ռետորական հարց, որպես ընդունեք, բայց միևնույն ժամանակ մենք այդ պատասխանատվությունը գիտակցում ենք, և գուցե կառավարության որոշումը հենց ուղեցույց դառնա նաև հանրային արշավների միջոցով, որպեսզի, այո, բիզնեսի, չգիտեմ ճիշտ
տերմին եմ օգտագործում, թե ոչ մեդիագրագիտությունը գուցե բարձրանա։ Մենք այս պահին բիզնեսի մեդիագրագիտության վերաբերյալ ստույգ տվյալներ իհարկե չունենք զուտ գործառնական իմաստով, ներքին գործերի նախարարության իրավասությունից դա դուրս է, բայց եթե այդպիսի մտահոգություն կա, մենք նաև պատրաստ ենք տեղեկատվական արշավների, նաև համապատասխան մասնագետների, համոզված եմ դուք էլ այս պարագայում ձեր ճանկերը կներդնեք, այո, կարելի է մեդիագրագիտությունը բարձրացնել։ Համենայն դեպս այս պահին, երբ համապատասխան շինությունների ներսում տեսանակարահանումը իրականացում այդպիսի մեդիագրագիտությամբ, ինչն է խանգարում, որպեսզի նաև դրսի հատվածում հիշեցնեմ մեզ դիտողներին, որ բացառապես տեսահասկումը նախատեսվում է շինության դրսի կողմում, ներսի հետ կապված որևէ կարգավորում մենք այս պահին չենք նախատեսում։ Այս իմաստով կարելի է գուցե ուղեցույցներ պատրաստել, հանդիպումներ, քննարկումներ, ֆոկուս քննարկումներ եւ այլն եւ այլն։ Եվ պարոն Գումարի հետ կապված մենք նաեւ շուկայի որոշակի վերլուծություն ենք կատարել, իհարկե գները կարող են տատանվել, թույլ տվեք գներին այս պահին չանդրադառնալ, դա կախված է բազմաթիվ գործոններից, դա կախված է իրադրությունից, քանակից եւ այլն եւ այլն։ Սա առանձին քննարկման թեմա է։ Կարևորը մենք պետք է մի այնպիսի ընդհանուր մոտեցում ձևավորենք տեխնիկական պահանջների առումով, որ գին որակ հարաբերակցությունը, որակ նկատի ունեմ այս իրավաչափ նպատակների իմաստով նվազագույն որակ ապահովող համակարգեր, գին որակ հարաբերակցության իմաստով նաև տնտեսվարողների վրա չափազանց մեծ ֆինանսական բեռ չդրվի։ Պարոն Պապյան, արձագանքեք եւ ձեր հավելյալ մտահոգությունները օրենքի նախագծի վերաբերյալ։ Տեսեք, պիտի կարևորը հասկանալ, հա, դուք նշեցիք, որ բիզնես անվտանգությունը թանկ հաճույք է Հայաստանում, թանկ հաճույքների համար վճարում են նույն բիզնեսները, այսինքն իրենք եկամուտ են գեներացնում, հարկեր են ստեղծում եւ այդ հարկերից պետությունը հարկ եղած ձևով վերաբաժանում է, այսինքն եթե մենք եւ ըստեկանության էլ բավականին մեծ մասնաբաժին ունեցել։ Այո, եւ ես քննադատությունների համարում եմ, որ պիտի մենք սկզբի համար, մինչեւ այս օրինագիծը շտապելը, պիտի սկսենք այն մասից, թե արդյոք պետական բոլոր մարմիններում կան համապատասխան տեսախցիկներ, արդյոք դրանք արդեն միացված են ինչ-որ ընդհանուր ցանցում եւ ունենայինք ինչ-որ վերլուծություն, թե որքանով են եղած համակարգերը արդյունավետ գործում, ինչքան հանցագործությունների բացահայտման են դրանք օգնում եւ որքանով այս հավելյալ ծանր բեռը բիզնեսի վրա բարձելը կարող է ավելացնել, օրինակ, վիճակագրությունը կամ փոխել։ Ավելին ասեմ, հիմա իսկապես դուք ճիշտ նկատեցիք, շատ մեծ թվով բիզնեսներ ունեն տեսախցիկներ, եւ ես ինքս դեպքի եմ եղել, մասնակից եղել, երբ որ իմ աշխատավայրից մեկում տեղադրված տեսախցիկի մոտ եղել է հանցագործություն, քնիչը հարցրել է, նույնիսկ ես չեմ էլ ասել որևէ թուղթ բերեք, ասել եմ եկեք տեսեք ինչ կա ինձ մոտ, եթե դա ձեզ բավարարում է, հետո համապատասխան քնչական փաստաթղթերը կբերեք, ասենք ես ձեզ կտրամադրեմ։ Եվ ես գիտեմ, որ բիզնեսների ճնշող մեծամասնությունը այդ հարցով համագործակցում է։ Լինում է, որ տեսախցիկները չեն աշխատում, փչացած են, չգիտեմ, անգյուն է, այն չի, բայց այդ խնդիրը այս օրինագծով այսպես թե այնպես առանձնապես չի լուծվելու։ Եթե նույնիսկ 100 000 տեսախցիկ դնեք, ասենք մի թռչունք ագնեց կամերայի վրա, ինքը մի քիչ ծռվեց, այդ խնդիրը չի հաղթարվելու, որևէ մեկը ոնց որ պարտավոր չի գիշեր ցերեք նստի, ասենք հսկի տեսախցիկները ճիշտ են նայում ոստիկացիան ուզած ձևով, թե այսինքն հնարավոր հանցագործությունների կանխարգելման կամ բացահայտման առումով դրանք այդ երկուսն էլ նպատակներն էին այս նախագծի։ Ես նկատի ունեմ, որ այսօր շատ մեծ թվով տեսախցիկներ կան եւ բիզնեսներում եւ մասնավոր սեկտորում, մենք իրականում չունենք ինչ-որ վերլուծություն կամ ես չեմ կարողացել գտնել, ու շնորհակալ կլեմ, եթե տրամադրվի, բայց ես տեսնում եմ, որ կան այդ տեսախցիկները, իրենցից օգտվելու մեխանիզմները կան, ընդ որում առկա մեխանիզմները թույլ են տալիս երաշխավորել մարդու իրավունքները, երաշխավորել ընդհանցակարգեր, այսինքն որպիսի լինի ինչ-որ քնչական գործողություն, դրա շրջանակում ոստիկանության աշխատակիցը քնիչը մուտք գործի տեսախցիկ։ Մեր կոնկրետ այս տեսախ այս օրինագծի հետ կապված անվտանգության այդ ընդհանուր խնդիրներից բացի, որոնք ես մատնանշեցի, բիզնեսի եւ այլնի, ինձ մտահոգում է այն, որ փորձը արվում ոնց որ հաղթահարել քնչական դատավարական այս գործընթացները, այսինքն փոխանակ ամեն մի մուտքի ելքի համար տեսախցիկներ արվեն փաստաթղթեր, չգիտեմ, լինի քնիչի որոշում, լինելու է ինչ-որ օպերացիոն կենտրոն, այսպես ասած օպերատիվ կենտրոն, որտեղի ոստիկանները կարողանալու են կամայական կերպով մուտք գործել ցանկացած տեսախցիկ։ Եվ սրա հետ կապված
մեր առաջարկներ իրական ընդհանրապես հրաժարվել այս օրինագծից, բայց եթե դա չի արվելու, կոնե մենք ներկայացրել ենք որոշակի առաջարկներ արդեն եւ պատրաստ ենք այլ առաջարկներ տալ, օրինակ որ տեսախցիկների մուտքեր, ելքերը լոգավորվեն եւ բիզնեսի կողմում եւ ոստիկանության կողմում, այսինքն եթե շուտ ոստիկան մուտք է գործում կոնկրետ բիզնեսի տեսախցիկ, այդ մասին լինի լոգ արձանագրություն եւ բիզնեսի կողմում եւ ոստիկանության, եւ եթե բիզնեսը պահանջում է ներկայացնել փաստաթուղթ, թե ինչի հիման վրա են իր տեսախցիկին միացել, այդ փաստաթուղթը իրեն տրամադրվի, օրինակ տվյալ քնչական կամ հետախուզական գործի միջոցառման շրջանակներ, հնարավոր լինի համեմատել եւ ունենալ ինչ որ վերելուցություն, թե տեսախցիկների օգտագործումից ինչ օգուտ է ստացվել, ինչքան վնաս, որտեվ մենք գործ ունենք հսկայական ծավալի ներդրման, գումարների ծախսման, որը գնալու է հիմնականում Չինաստանի տնտեսություն, այսինքն այնպես չի, որ դրանից մենք ինչ որ շոշափելի տնտեսական աճ կամ օգուտ ենք ունենում, եւ գուցե իմաստուներ այդ նույն գումարները ներդնել Հայաստանի տնտեսության մեջ, չգիտեմ, ինչ որ ջերմ ու կարտադրել կամ բան, որից ավելի շատ հարկեր կունենայինք, այդ հարկերը կգնային ոստիկանությունը, ոստիկանությունը ինքը իր միջոցներով կառներ տեսախցիկներ։ Իմ երկրորդ հիմնական մտահոգությունը այն է, որ այստեղ խոսք է գնում 24/7 ռեժիմով տեսահասման մասին, միշտ օրինակ իմ վերահսկողության տակ եղած, հա, կազմակերպություն, մենք տեսախցիկները միացնում ենք գիշերը եւ գնում ենք տուն, հա, երբ որ մեր կարիքը կա, ինչու, որովհետեւ տեսախցիկները կլանում են որոշակի ինտերնետ, հա, տարողություն, մենք չենք ուզում իրեն թողել անվերահսկել ինչ-որ վիճակում, բանալի, երբ որ աշխատակիցները գնում գալիս են տնելուց էլ, հա, մարդկանց հետ բավական այնպես խոսակցություն է եղել, որ ինչու եք մեզ հսկում, նկարանում, այստեղ բազմաթիվ հարևաններն են նայում, որ ես ձեր տեսախցիկը մեր լուսամուտին են, այս բավականին այստեղ խնդիրներ կան, որ մարդիկ լուրջ խնդիրներ են տեսնում դրա մեջ, ասենք դուք տեսախցիկ եք դնում, նայում ինչ որ մեկի լուսամուտին ինքը չգիտեմ, առավոտ արթնանում է, հագուստն է փոխում եւ մոռացել է ճիշտ վարակույրը քաշի կամ ճունի տարել լվանալու, ասենք ինչի պիտի այդ մարդու, ասենք իր անձնական տվյալները, իր կամ մերկությունը Երևան ինչ-որ միտեղ, որտեղ անվերահսկելու են նայում են։ Դրանք արդեն առհասարակ է, հա, այս ընդհանուր, հա, այս խնդիրների շարքում են, որոնք մենք կարծում ենք պետք է ինչ-որ մի կերպ կարգավորվեն։ Պլյուս այնտեղ կա օրինակ այդ 15-օր պահելու, հա, մասին օրենքում դրույթը, որտեվ շատեր օրինակ ուզում են ուղակի կամերան միացնել, որտեվ պահոցը դա ենթադրում է արդեն որոշակի այլ ստանդարտներ, հա, օրինակ DVR-ները եւ այլ ընդհանրաժեն, պետք է տարողություն, հաճախ դրանց մեջ եթե ինչ-որ SD քարտեր եք տնում, փչանում են, իմ օրինակից գիտեմ, հա, դա պետք է սպասարկել, չեք թարմացնում, ինքը խոցելի է դառնում, եւ վերջին կետը ես եղած բիզնեսների տեսախցիկների մասին, որ դուք նշեցիք, ես հրապարակել էի տեսախցիկների ցուցակ Հայաստանում այս պահին երևացող, դրանք բիզնեսներն, որոնք կարիք են գտել տեսախցիկ տնելու, որոշակի կարողություններ ունեն, գնում են առել, դրել են դրանք, եւ եթե այդ իմ ցուցակը նայեք, նո Facebook-ում եմ դրել, ինձ տվել են ինքս, չեմ այլ, որտեվ դա հակերային գործողություն կլիներ, այդ տեսախցիկների զգալի մասը, եթե ուսումնասիրեք, խոցելի են, որտեվ տեսախցիկը երբ առնում տնում ես, ինքը դեռ թարմ օպերացիոն համակարգ է, ծրագրային ապահովումը թարմ է, դա դեռ նորմալ է, բայց երբ անցնում է 1-2 տարի, եթե բիզնեսը չունի գիտելիքներ կամ չի անում համապատասխան թարմացումներ եւ այլն, ինքը գնալով ավելի ավելի խոցելի է դառնում, եւ ասեմ, որ չէ, նույն Ադրբեջանում էլ կամ բազմաթիվ խցիկներ, եւ ես նույնիսկ Ռուսաստանի եւ Ուկրաինայի օրինակներն էի հիշատակել, օրինակ այս տարվա հունվարի 2-ին Կիևի օթանավական ռմբակոծելիս օգտվել էին ռուսները կոտրված տեսախցիկներից հրետանային կրակը ճշգրտելու համար, եւ նույնքերպ Ռուսաստանի ոստիկանությունն էլ Կուրսկի մարզի համար հայտարություններ տարածել եւ առաջարկել էր, խնդրել էր քաղաքացիներին անջատել տեսախցիկները, որտեղ նշել էր, որ ուկրաինացիները կոտրում են դրանք եւ օգտագործում են հետախուզական նպատակով։ Մենք ունենք դեպք, երբ որ Ադրբեջանն այն մուտքը գործել, այսինքն անվտանգության արտաքին անվտանգության տեսակյունից դա նույնպես խոցելի կարող է լինել։ Խնդրեմ, պարոն Նոյանդյան։ Շնորհակալություն հարցերի համար, երևի սկսեմ վերջից ըստ հերթականության, անվտանգության իմաստով ես իհարկե արդեն նշեցի, որ ինչքան տվյալները շատ են, այնքան անվտանգության մակարդակը պետք է բարձր լինի։ Մենք ունենք
նպատակ ձեռք բերելու մի այնպիսի համակարգ, որը կունենա առավելագույն պաշտպանություն։ Սա իհարկե հարցի տեխնոլոգիական կողմն է։ Ձեր համակարգում գտնվող նոր ստեղծվող ինչ-որ մի ՊՕԱԿ, որն էլ ունենալու է այդ բոլոր դրսից համակարգը, հա։ Այստեղ նաև հարց հնչեց, որ մենք բիզնեսին տեղեկատվություն տրամադրենք, թե որքանով է իրավաչափ նպատակների համար օգտագործվել։ Գաղափարապես վատ առաջարկ չի, բայց ես կառաջարկեմ դա տանել ներքին վերահսկողական դաշտ, ոչ թե այն պատճառով, որ իբր մենք ապօրինի ենք օգտագործելու, այլ պետական մարմնի կողմից կատարվող գործողությունը հաշվետվողականության իմաստով պետք է գտնվի հենց ներգերատեսչական վերահսկողության տիրույթում։ Մենք իհարկե մասնավոր հատվածին կարող ենք դա տրամադրել, բայց դիցուք, եթե պետական մարմին օգտագործել է այդ ինֆորմացիան, սրա իրավաչափության գնահատողը կոմպետենտության իմաստով չի կարող լինել մասնավոր հատվածը։ Այո, կարող են ստեղծվել ներքին մեխանիզմներ, կառուցակարգեր, դա կլինի ստորաբաժանում, հանձնաժողով կամ ինչ-որ գործող ստորաբաժանումը կվերապահվի, ով համապատասխան ներքին հսկողություն կսահմանի, որպեսզի ինչ-որ մեկը ապօրինի նպատակներով դա չօգտագործի։ Գաղափարը առողջ է, եւ այդպես էլ պետք է լինի, եւ այդպես էլ մենք մտածել ենք։ Այլ հարցը իհարկե, որ դա օրենքում, ես նշեցի նաեւ, որ օրենքը այն նորմատիվ իրավական ակտը չէ, որ այդ բոլոր դրույթները պետք է գրել։ Առանց դրա ուղղակի անձնական տվյալների պաշտպանության երաշխավորում կարելի ասել, որ առավել չէ։ Դա կլուծի հարց ամբողջությամբ, որ դրանք կարող են չարաշահել կոռուպցիոնալությունների ծառայողների այն շրջանակը, գերական կամ ինչ-որ հարաբերություններ, որ ցանկանան ապօրինի կերպով դուրս գիտեք, մի անգամ ես առիթ եմ ունեցել այդ հարցը, եւ այնպես հանել, որ հետ գտնելը դժվար լինի, թե ով է դուրս գալու։ Տեսեք, ձեր հարցը կարելի է ուղղել ցանկացած պետական մարմնի, որը տիրապետում է կամ մշակում է անձնական տվյալներ, բոլորի նախատիպ։ Մի անշանակ, բայց այս դեպքում առավել եւս, քանի որ կենտրոնացվելու է ոչ։ Ես առաջարկում եմ, ես հենց դրա համար էլ առաջարկում եի, որ պիսի լոգավորումը լինի հայելային եւ հնարավորություն լինի համեմատելու։ Այսինքն, էլի Միվարքյան լոգավորումը կհասնի իհարկե ներքին վերահսկողություն, այո։ Ներգերատեսչական հսկողությունը կամ վերահսկողությունը այս իմաստով կարող է տալ ձեր հարցի պատասխանը, եւ ես առաջարկում եմ առաջնորդենք պետական մարմինների ողջամտության կանխավարկածով, ոչ թե հակառակը։ Հակառակ պարագայում կրկնում եմ, ձեր հարցը կարելի է ուղղել բոլորին, ում տնօրինության տակ գտնվում են անձնական տվյալներ, որը իհարկե ողջամիտ չէ։ Մենք պետք է առաջնորդենք ողջամտության, վստահության կանխավարկածով, ոչ թե հակառակը։ Լոգավորման շտեմարանների հետ կապված վերջերս նույնիսկ երկու քննարկում է տեղի ունեցել, որոշ շահառուների հետ, շրջանակը չնշեմ, որպեսզի այսպես ինչ-որ բան չհնչի։ Տեսեք, այնտեղ անգամ ադմինիստրատիվ օգտվողի հնարավորության մասն է քննարկվել, եւ լոգավորման շտեմարաններին մուտք գործելու պարագայում նաեւ համենայն դեպս մենք դեմ չենք հակառակը, նաեւ ցանկություն ունենք, որպեսզի տնտեսվարողը ինքը եւս տեսնի, այստեղ որևէ ոչ թափանցիկ գործընթաց ուղղակի հնարավոր չէ, թող տեսնեն, որովհետեւ այդ ինֆորմացիան կրկնում եմ, բացառապես օգտագործվելու է այն որոշակի իրավաչափ նպատակների համար։ Հարց հնչեց, որ տնտեսվարողների մեծամասնությունը կամ մի ինչ-որ ստվար հատված ունեն արդեն իսկ տեղադրված տեսախցիկներ, ես հարցին կառաջարկեի նաև այլ տեսանկյունից, եթե արդեն իսկ ունեն, դա շատ ավելի լավ է, քան չունենային։ Գուցե հենց օրենքի դրույթների, օրենքի պահանջի իմաստով նրանք արդեն պետք է իրենց պարտականությունը համարենք կատարված, եթե չափանիշներին բավարարեն իհարկե։ Եկեք հարցը ամբողջությամբ ասենք, ես նշում եի, որ ունեն տեսախցիկներ, եւ պրակտիկան ցույց է տալիս, որ իրենք չեն կարողանում դրանք անվտանգ կերպով շահագործել, այսինքն թարմացումներ անել ժամանակին եւ այլն, այսինքն որպիսի մենք ունենանք ինչ որ չափանիշներ բիզնեսի համար, թե իրենք ինչպես պիտի դրանք կառավարեն։ Իմ այո, չափանիշները լինելու են կառավարության որոշմամբ, եւ կարծում եմ դա լավ առիթ կլինի, որպեսզի նաեւ ձեր կողմից մատնանշված խնդիրը ինչ որ չափով, հայտնի չափով, այսպես ասեմ, չագերտավոր հսկողության դաշտ բերվի։ Այսինքն խաղի կանոններ սահմանվեն, որպեսզի յուրաքանչյուր տնտեսվարող այս պահին սեփական կանոններով, ուշթարմացումներով եւ այլնով չվտանգի այդ ձեռբերող ինֆորմացիայի պաշտպանությունը, կարծում եմ, այո, խաղի միասնական կանոնների սահմանումը հակառակ դրական էֆեկտը կտա, եթե բոլոր տնտեսվարողները սկսեն աշխատել այն կանոններով։ Եվ ասեմ ավելին, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենս գրքով կա պահանջ, նախագծով կա պահանջ, որ այն տնտեսվարողներով, ովքեր չեն բավարարի պահանջները, նրանց համար նախատեսված է պատասխանատվություն, բայց սա նպատակը այն չի եղել սկզբանե, որ տուգանենք։ Սա հիմնական նպատակներից մեկը եղել է հենց ձեր մատնանշված, ձեր կողմից նշված խնդրի լուծումը,
որպեսզի բոլորը աշխատեն նույն կանոններով։ Այսինքն դուք ասում եք, ծառայողները ստիպված են լինելու պարբերաբար թարմացնել, պարբերաբար թարմացումների մասով, որ ասեմ, որ իրենց այդ համակարգը լինի սարքին վիճակում։ Տեխնիկական եւ բոլոր տեխնոլոգիական հարցերի պատասխանները առանձին քննարկման թեմա է։ Ինչ պարբերականությամբ թարմացում, ի վերջո այդ քննարկմանը առնվազն IT ոլորտի մասնագետները պետք է ներգրավված լինեն։ Միայն իրավաբանները չեն կարող այդ հարցը լուծել։ Պարոն Պապյան, երևի կստեղծվեն արդեն կստեղծվի նոր ոլորտ, հա, IT ոլորտին զուգահեռ նոր ոլորտ, որոնք ծառայություն խորհրդատվություն կմատուցեն նաև այս դեպքում, հա։ Տեսեք, իրականում նման խնդիրներ ինչպես են լուծվում, եւ այստեղ է խնդիրներից մեկը մեր, որ մեր մոտ ամբողջ համակարգը չկա եւ ստեղծվում է կոնկրետ այս օղակը, երբ որ պակասող լիքը դոմինոյի քարեր կան, այսպես ասենք, որպիսի այս համակարգը ապահով լինի գործարկելը, պետությունը պիտի ունենար որոշակի չափանիշներ, հա, անվտանգության, օրինակ անձնական տվյալներ մշակող ընկերությունների համար։ Տեսեք, պարզ օրինակ ասեմ, նույն ապահովագրական ընկերությունները բոլորը բողոքում են, այսպես որ մեկի մոտ իրանք գրանցվում են, մեկ էլ են մյուսից են զանգում կամ լողավազաններ, հա, ասենք ինչ-որ միտը մարտը սպորտային ակումբ է գնացել, մեկ էլ իրեն սկսում է բոլոր մյուս սպորտային ակումբներից զանգել։ Ինչի՞։ Որովհետև չկա վերահսկողություն տվյալներ մշակողների նկատմամբ։ Բազաները այստեղից այնտեղ միգրացվում են, վաճառվում, վերավաճառվում են։ Այս խնդիրը լուծելու համար բանկային ոլորտ ունի այդ խնդրի լուծումը, հա, այնտեղ կան որոշակի ստանդարտներ, ասենք ISO 27001, PCI DSS եւ այլն։ Այս ստանդարտները այնտեղ հարկադրանքով կենտրոնական բանկն է մուտք մտցրել եւ դա շատ ճիշտ է։ Բիզնեսների համար այդ պահանջները մի քիչ դրվի որոշակի ստանդարտ այն բիզնեսների համար, որոնք անձնական տվյալներ են մշակվում, եւ այդ ստանդարտների հետ կապված լինի սերտիֆիկացիայի process եւ auditing։ Այսինքն այդ ամեն ինչը ստացվի, հետո նոր նման համակարգ կան ներդրվի։ Իդեալականը դա կլիներ, բայց նաեւ մենք տեսնում ենք, որ այստեղ անվտանգության խնդիր է ոստիկանությունը բարձրացնում, եւ ես չեմ ուզում լինեմ այն մարդը, ում պատճառով ինչ-որ սպանություն չի բացահայտվել, հասկանու՞մ եք։ Բայց ճիշտ դրամաբանությունը կլիներ, որպեսզի ստեղծվեր ստանդարտ, ներդրվեր, ստեղծվեր, այսպես կոչված աուդիտորների ինստիտուտ, որոնք կգնային այս կամ այն լողավազան, չգիտեմ, ապահովական գործակալություն, գնային արդյոք իրենց մոտ ամեն ինչ ճիշտ է արվում, չեմ, պետական մարմին կլիներ, որ կվերահսկեր այդ աուդիտորներին եւ այն, եւ կլինեին մասնագետներ, ովքեր կանեին գործողություններ համոզվելու, որ անվտանգությունը ապահովված է, եւ հետո դրանից հետո այս ամբողջը կլիներ։ Հիմա երբ որ մենք այդ ամբողջը չունենք, ավելին, մենք նույնիսկ դեռ չունենք ընդունված կիբեր անվտանգության մասին օրենք։ Անձնական տվյալների պաշտպանության հետ կապված օրենքը, այս պահին ինչքան հասկանում եմ, կա ու լավն է, բայց վերահսկող մարմինը բավական թույլ է, եւ այդ օրենքի հետ կապված էլ նա ճակատագիր անորոշ է։ Այս իրավիճակում գերատեսչությունը բերում է օրենք, որը ինքը լինելու է վակումում, եւ մենք օրենք ունենալու ենք առանց ունենալու իր մնացած բաղադրիչները լիարժեք կառուցվածք, ու ես էլի եմ ասում, ես անվտանգության մասնագետ եմ ոչ թե իրավաբան, բայց ինձ թվում է, որ սա այդքան էլ ճիշտ մոտեցում չի ես բանը։ Պարոն Մարդանյան, համաձայն չեք ու կարող ես հետաձգման արդյունքում իսկապես ստեղծեք այդ բազան, հետո նոր ներդնեք տեսախցիկների համակարգը։ Ես համաձայն եմ, որ ինչպես ասում են, բոլոր բաղադրիչները պետք է արկա լինեն, չլինելով անվտանգության ոլորտի մասնակից, լինելով միայն իրավաբան։ Ներքին գործերի նախարարությունը լուծում է հանրային անվտանգության խնդիր, եւ հանրային անվտանգության խնդրի լուծումը կամ դրա լուծման ժամկետը պայմանավորել ծեր մատնանշված խնդրի լուծմամբ, կարծում եմ, այնքան էլ առնվազն իրատեսական չէ։ Ես համաձայն եմ, այո, դրան զուգահեռ, այս փաթեթին զուգահեռ, գուցե պատկան, չգիտեմ, դրա պատասխանատուն ով կարող է լինել, գուցե ձեր ասած, ես ինչքան հասկացա, այդ ոլորտում չկան ստանդարտներ, չկան կանոնակարգեր, միասնական խաղի կանոններ, համենայն դեպս ես պայն արկա չեն։ Այնքանով, որքանով այս նախագծերի փաթեթը դա կլուծի, մենք իհարկե պատրաստ ենք եւ ուրախ կլինենք, որպեսզի, ինչպես ես նշեցի, խաղի կանոնները լինեն միասնական, բայց սա պայմանավորել նաեւ այն մնացած երկրորդ, երրորդ եւ այլ բաղադրիչներով, կարծում եմ, հանրային անվտանգությունը կախվածության մեջ կդնի ինչ-ինչ գործոններից, սա իվերջո մեծ հանրային շահ է։ Ես ընդունում եմ, որ այո, այս ամբողջը մի միասնական օրգանիզմ կարող է դիտարկվել որպես, բայց այդ օրգանիզմի գլխավոր մասը լինելու է այս փաթեթով առաջարկվող կարգավորումը, եւ գուցե մասնավոր հատվածը սրանից նաեւ սկսի աշխատել,
հատկապես ներսում տեսանակարահանումների կապակցությամբ, որտեղ մենք հասանելիություն չունենք եւ չենք պատրաստվում, դրա համար էլ են կանոնակարգեր պետք, այո։ Եթե ներսում կատարում է տեսանակարահանում եւ այդ անձնական տվյալները, ես չգիտեմ, ներկայումս պաշտպանված են, թե ոչ, եթե պաշտպանված չեն, դրա մասին էլ պետք է մտածեմ։ Բայց այն դեպքում մենք լուծում ենք հանրային անվտանգության խնդիր, եթե թույլ կտաք, ես հերթով հարցերին, բազմաթիվ հարցեր հնչեցին, ես ուղղակի չհասցրեցի պատասխանել։ 15 օր պահելու դրույթը, սա քննարկումների արդյունքում որոշված ժամկետ է այն իմաստով, որ հնարավոր է այդ ինֆորմացիան պետք լինի տվյալ պահին, ասենք տակ հետքերով հանցագործության կատարման մեջ կասկածվող անձին հետապնդելու պարագայում այդ օրը չհայտնաբերենք, ուղղակի ժամանակային դրույթը գոնե այնպեսին լինի, որպեսզի մենք կարողանանք որպես պիտանի ինֆորմացիա դա օգտագործել։ Հաջորդ խնդիրը, երբ դուք ասում եք, այո, հարևանները կարող են բողոքել, որ ինչ-որ մեկի լուսամուտին են նայում, նախատեսվում է տեսա խցիկների, տեսահասման համակարգերի տեղադրումը այնպես, որ ինչ-որ մեկի մասնավոր տարածքը տեսանակարահանման տիրույթում չհայտնվի։ Եթե նախագծերն ուսումնասիրել եք, նախատեսված է նաև մայթը 2 մետր լայնությամբ, բայց դա այնպես պետք է լինի, որպեսզի այդ 2 մետրի տիրույթում չհայտնվի ինչ-որ մեկի մասնավոր բնակարանի պատուհանը։ Մտահոգություններ շատ կան, որ ոչ միայն անձնական տվյալները մասնավոր անձի, այլ նաև ընկերությունների առևտրային գաղտնիքներ միգուցե փոխանակման, չարաշահելու, չարամտորեն այլոց մրցակիցներին կամ ոչ բարեկամներին փոխանցելու շանտաժների եւ նման տեղի կարող է տալ սա։ Թեև դուք ասում եք, եկեք այդ վարկածով չարաշնորթվենք, բայց դա բացառված չէ։ Չէ, առաջնորդվենք իմ ասած վարկածով, նկատի ունենալով ձեր ասած վարկածը։ Բոլորիս հասկելու, անգամ քաղաքական գործիչներն ասում են, որ առաջինը իմ ասած վարկածով առաջնորդվենք, բայց ձեր ասածը ոչ ոք չի բացառում։ Հակառակ օրենք այնպես պետք է գրված լինի, որ ձեր բոլոր ողջամիտ մտահոգությունները լինեն փառատված։ Ամեն դեպքում քաղաքական գործիչներն ասում են, մեր վայրերում ի՞նչ առևտրային գաղտնիքի մասին կարող է խոսքը լինել։ Ոնակ ի՞նչ։ Եկեք ես, քանի որ այդ թեման կամ փոխանցման մասին է, նախ ասեմ ներողություն, որ սրանք օգտագործվելու են կոնկրետ նպատակներով։ Ես կուզենայի թեմա մի փոքր խոսել, որովհետև տեսեք, հանրային տարածքում չկան գաղտնիքներ, ենթադրաբար, բայց տեսեք, ինչ որ բիզնես ներկրում է ինչ որ կոնկրետ ապրանք, մրցակիցը չգիտի թե դա ումից է վերցնում եւ այլն։ Եվ ասենք ամբողջ ցանցի նկատմամբ իր ծանոթ մտերիմների միջոցով սահմանում է, ասենք ինչ որ մտերիմ ոստիկան է ճարում համակարգում եւ փորձում է հասկանալ, որտեղից է այս սուպերմարկետը, այս լավ տանձը օրինակի համար ամենաէժան գնով ձեռք բերում։ Եվ սահմանում է հսկողություն, թե կոնկրետ այդ գրասենյակ կամ այս իշխանուտ որ ժամին ինչ մեքենաներ են մտնում դուրս գալիս եւ հայտնաբերում է։ Եվ այդպես կարելի է ծավալվել ցանկացած ոլորտում։ Դա բիզնեսի մասին որպես օրինակ է ասում, բայց ինձ իրականում ավելի շատ մտահոգում է, քանի որ մեր թիմը զբաղվում է նաեւ առանձնատուկ կերպով լրագրողների եւ իրավապաշտպանների խնդիրներով, ինձ ավելի շատ հետա մտահոգում է հենց դա։ Այսինքն լրագրողները հաճախ իրենց աղբյուրների հետ փորձում են շփվել հանրային վայրերում, որպիսի եթե շատ ակնհայտ չլինի, որ եկավ իրենց գրասենյակ, հետո նյութ հրապարակվեց եւ այլն։ Եվ լրագրողները օրենքով ունեն իրավունք իրենց աղբյուրների գաղտնիությունը երաշխավորել պահպանելու, այս գաղտնիքի հետ կապված լուրջ խնդիրներ են լինում։ Խնդիրներն առաջանում նաեւ հոգեբանական, բժշկական գաղտնիքի, հա, այս թե ով ինչ կլինիկա գնաց, որովհետեւ օրինակ կան մի քիչ ավելի ավանդական, այսպես ասած, հա, քաղաքներ, որտեղ աղջիկ ուզելուց համար, ուզելուց առաջ այդ աղջիկը ամբողջ առողջության պատմություն են քրքրում եւ մենք ժամանակին Արմեթ համակարգի հետ կապված որոշակի մտահոգություններ ենք բարձրացնել եւ ես իրականում ուրախ եմ, որ Արմեթը հիմա շատ ավելի անվտանգ համակարգ է, քան օրինակ նույն ոստիկանության տեսահասման արկա համակարգը, որ ադրբեջանցիները կոտրել էին 2020 թվականին։ Եթե մենք վստահ լինենք, որ կլինի անվտանգություն եւ վստահ լինենք, որ այս չարաշահումները բացառված են, օքեյ, եւ հենց դրա հետ է կապված, որ ես առաջարկում եի, որպիսի լինի լոգավորում եւ եւ տեսախցիկների մուտքը ելքը միշտ լինի ինչ որ կոնկրետ քնչական գործողությունների սահմաններում, որպիսի դա չարաշահումների տեղի չկա, չտա եւ նաեւ որպիսի նույն լրագրողների, աղբյուրների կամ իրավապաշտպաններին դիմող մարդիկ էլ իմանան, որ իրենք օրինակ չեն Վանաձորի գրասենյակ այցելեցին, ճանապարհին եղած բիզնեսների տեսախցիկները չեն ֆիքսի, որ իրենք գնացին եւ Արտուր Սակունցին պատմեցին ինչ որ չարաշահման մասին։ Ի վերջո, այն, որ իրավապաշտպանները այդ տվյալներն ունենում են, բարձրաձայնում են, դա բերում է փոխումների բանակում եւ ուժեղացնում է մեր անվտանգությունը եւ ոչ թե հակառակը, չեմ հասկանում, ես կարծում եմ։ Համաձայն չեմ, որ այդ խնդիրները կան, նաեւ քաղաքական գործիչներն էլ ասում են, որտեղից
աշխիկը, որ մեր պարտներների, մեր գործընկերների հետ մեր հանդիպումները ոստիկանությունից արտահոսք չի լինում եւ մեր նկարները չի հայտնվի համացանցում, որ տեսեք գնացին, հանդիպեցին, արդյունքում ինչ պայմանավորվեցին, ուցե մեր գաղտնիկը պայմանավորվածության ժամանակից շուտ դուրս է գալիս, նման խնդիրներ կարող են լինել եւ օգտագործվել մսակիցների դեմ։ Մասով ես անդրադառնամ։ Դուք ասում եք տեսահասկման համակարգերով բիզնես ինֆորմացիա փոխանցվի մրցակցին։ Իսկ արդյոք ներկայումս առանց տեսահասկման համակարգի ուղղակի հնարավոր չէ այդ տվյալ տնտեսվարողի տեղակայ մաշինությունների մոտ մեկական աշխատակից, մրցակցի աշխատակից ուղղակի հանձնարարել եւ այդ ինֆորմացիան հավաքել։ Հնարավոր է, բայց նայեք։ Եվ երկրորդը, ներողություն, ես շարունակեմ։ Ոստիկանությունը իրավունք ունի վաճառել վերլուծական տվյալ։ Վերլուծական, սպասեք։ Ես առաջարկում եմ ընթերցել նախագիծը ոստիկանության մասին օրենքում լրացումներ կատարելու։ Արդյոք դուք այնտեղ կգտնեք բիզնես ինֆորմացիայի փոխանցում։ Վստահաբար ոչ։ Երկրորդը, վերլուծական տվյալները։ Բայց դա կարող է լինել թաքուն։ Արտահոս։ Ամեն ինչ կարող է տեսականորեն լինել թաքուն։ Կոռուպցիա, ես այդ հարցին պատասխանելով նշեցի, որ դրա համար պետք է ուժեղացվեն ներգերատեսչական հսկողության մեխանիզմները։ Միանշանակ, իսկ ով է ասում, որ ոչ։ Բայց այդպես շատ հարցեր կարելի է տալ բիզնեսի, չգիտեմ, անձնական տվյալների եւ այլն եւ այլն։ Հասկանում եք, այսինքն սրա պատասխանը պետք է լինի վերահսկողական մեխանիզմների ուժեղացումը, սահմանումը, հստակեցումը, ով ինչ չափով եւ ինչքան եւ երբ կարող է հասանել եւ ինչ նպատակով բնականաբար օրենքում դրանք ֆիքսված են։ Հետեւաբար բիզնեսից բացի էլի բազմաթիվ հարցեր այստեղ կարելի է ուղղել։ Եվ այդ մտահոգությունները փարատվելու են անվտանգության մեխանիզմներով։ Արտաքին անվտանգության վերաբերյալ Թուրքիան, Ադրբեջանը, ի վերջո մենք պատերազմական կամ կիսապատերազմական վիճակում գտնվող երկիր ենք, ով ասաց, որ այդ մրցակից երկրների IT ոլորտի մասնագետները չեն կարողանա կոտրել այդ համակարգերը եւ տիրապետել։ Պատասխանում, բայց նախապես մասնագետին մի էսպիսի հարց. Աշխարհում կա այդպիսի համակարգ, որը կոտրել հնարավոր չէ։ Ոչ, իհարկե։ Ահա։ Բայց կան համակարգեր, որոնց կոտրելու հավանականությունը դժվար է։ Ցածր է։ Իսկ մենք կարող ենք լինել դա։ Այո։ Ոչ թե մենք կարող ենք լինել դա, այլ մենք ցկտում ենք լինել դա եւ մեր նպատակադրումը հենց դա է։ Եթե կարելի է դրան պատասխանեմ, տեսեք, այն երկրն, այն համակարգերը, որոնք քիչ թե շատ անվտանգ են եւ պաշտպանված են, ինչպես է իրենց պաշտպանությունը իրականացնում։ Օրինակ Apple-ի դեպքում, որը արտադրում է քիչ թե շատ անվտանգ համարվող հեռախոսներ, իրենք վերահսկում են մատակարարման ամբողջ ցիկլը, այսինքն Apple-ի ինժեներները նստում են Չինաստանում են գործարաններում, որտեղ արտադրվում են այն մայր պլատաները, որոնք հետո ներմուծվելու են կամ գալու են հոսքագից, որպեսզի հավաքվեն iPhone հեռախոսներ։ Դա արվում է հենց այն պատճառով, որ եթե չարվի մատակարարման գծի նկատմամբ այսպիսի հսկողություն, դուք ունենալու եք շատ ավելի խոցելի համակարգեր։ Մենք որպես երկիր չափից դուրս փոքրենք, որպիսի կարողանանք պարտադրել նման լուծումներ, եւ դա էր իմ առաջին մտահոգություններից մեկը, որ մենք չենք կարողանալու վերահսկել, թե ինչ տեսախցիկներ են գալու մեր մոտ եւ դրանց մեջ ինչը դրված լինելու։ Այս առումով դրա հետ էր կապված ներողություն հարցերն անընդհատ շատանում են, ես ցեզ ընդհատելով ասեմ, մենք իհարկե խոսել ենք այս մասին քննարկումներից մեկի ընթացքում, ներկրվող տեսախցիկներ ընդհանրապես, այո, այն տնտեսվարողները, որ ներկրման են զբաղվում եւ ստանում են համապատասխան լիցենզիա, ազգային անվտանգության ծառայությունը ընդհանրացակարգի համար դեռ ստուգում է, այո։ Հետևաբար, գուցե այո, այդ մտահոգությունը տեսականորեն կարող է արկա լինել, բայց դրա համար պետական ընդհանրացակարգն էլ կա։ Եթե դուք անվտանգության բաղադրիչն եք ընդգծում, իսկ եթե ուզու տեխնիկական, այդ հարցին ենք արդեն անդրադարձել ենք, բայց եթե կարելի է, ես այստեղ կուտակված հարցեր կան, ուղղակի շատ հակիրճ անդրադառնամ, հետո ձեր հարցերը 24/7 ռեժիմով։ Տեսեք, դուք ասում եք, դուք գիշերն եք տեսախցիկները միացնում։ Այո։ Հանցավորությունը եւ հանրային անվտանգությունը որևէ ժամային սահմանափակում չունի։ Եվ դրա համար գոյություն ունեն փողոցներում ոստիկանության մասշտաբես միացած տեսախցիկները, ոստիկանների պարեկների վրա տեսախցիկ կա։ Գիտեք, ուզում ասեմ, բավական շատ տեսախցիկներ կան եւ կան քննիչներ, մասնագետներ ոստիկանության, ովքեր զբաղվում են հետաքննությամբ։ Ես վերադառնում այն հարցին, այս համատեքստում, որ տնտեսվարողների մոտ էլ կան տեղադրված։ Նախ ասեմ, որ պարեկային ծառայողների տեսախ խցիկները իհարկե այնքան մեծականակ չեն եւ հնարավոր չէ միաժամանակ բոլոր վայրերում լինել օբյեկտիվորեն։ Բացի դրանից, տնտեսվարողների հետ համագործակցությունը դուք նշեցիք, շնորհակալ ենք իհարկե համագործակցության համար, բայց հանցավորության դեմ պայքարը
պահանջում է շատ օպերատիվ արձագանք։ Դուք տեսեք, ասում եք այսպիսի կարծիք, որ գուցե փորձ է արվում դատավարական մեխանիզմները հաղթահարել։ Այո։ Այսինքն դուք ասում եք, թող լինի քննիչի որոշում, չէ՞։ Չգիտեմ, դատարանի որոշումները։ Ես նույնիսկ բանում եմ։ Սրանք տարբեր իրավիճակներ են։ Մենք ոչ թե շրջանցում ենք, ոստիկանության գործունեությունը հանցավորության դեմ պայքարում ունի առանձնահատկություններ։ Դրանով հնարավոր է այդ պահին քրեական վարույթ նախաձեռնված չլինի։ Քնիչը որպես սուբյեկտ դատավարական գործունեություն ծավալած չլինի։ Բացի դրանից, պետք է ընդունել, որ հանցավորության դեմ պայքարի ջանքերը արդյունավետ են, ուղիղ համեմատական են արձագանքման արագությանը։ Պատկերացրեք հանցագործության մեջ կասկածվող մի սուբյեկտ, քաղաքացի, տարբեր տնտեսվարողների տարածքով արագ գնում է, չէ՞, վերջում էլ հատում է ենթադրենք պետական սահմանը։ Հիմա եթե ձեր բոլոր, ձեր կողմից նշված բոլոր ընդհանցակարգային պահանջները մենք պահպանում ենք, եթե այդպիսիք լինեին, այդ մարդուն հայտնաբերելու վրա կծախսվեր, ասենք, օրինակ 15 օր, 20 օր ժամանակ, այն պարագայում, երբ այդ մարդը վաղուց Հայաստանի Հանրապետության տարածքում է։ Այսինքն մինչև դատարանի որոշում լինի, այդ մարդը այստեղ, տեսեք, սահմանական դուրս գալ, հատականեր եք, սահմանը հատելու հսկողության մեխանիզմների մասին խոսքը չի եւ չի կարող լինել։ Սա այլ բան է, եւ որի երաշխիքները պետք է համարժեք լինեն սահմանափակող իրավունքին։ Դա ընդունելի է միանշանակ, բայց այստեղ խոսել դատական երաշխիքների մասին, հաշվի առնելով, որ սա դեռևս քրեական դատավարություն չէ, բարի ամենաուղիղ իմաստով, կարծում եմ այս դեպքում տեղին չէ։ Տեսեք, բայց հատու կա ինչ որ տրամաբանություն, դուք էլ իրավաբան եք, ինձանից լավ ձևակերպեք, թե ինչու է ստեղծված դատարան, քնճական մարմիններ, ինչու է պետք այդ փաստաթղթավորումը, որպիսի լինի հաշվետվողականություն, որպիսի հետո հնարավոր լինի հասկանալ, թե ինչու է այս կամ այն բանը արվում։ Այսինքն, որ կետից մենք ունենք անձնական տվյալների պաշտպանվածության մասին տրույթներ, սկսած ճամանադրությունից միջպետական պայմանագրով, վերջացած ներքին օրենսդրությամբ։ Հիմա այս օրենքը դե ֆակտո, եթե մենք շրջանցում ենք նույն դատավարական մարմինները, նշանակում է, որ մենք massայաբար խախտելու ենք 3 միլիոն քաղաքացու անձնական տվյալների գաղտնիության իրավունքը, որպիսի ենթադրյալ, օրինակ 1000 հոգու բռնենք։ Այսինքն, ես ուզում եմ հասկանալ, որքանով է դա համաչափ։ Այո, եթե պետությունը համարում է, որ անվտանգության համար պիտի խաչմերուկներում պետական, չգիտեմ, լուսաֆորների վրա դրվեն տեսախցիկներ, հանրային վայր է, մեծ ռիսկայնություն, եթե ես ավելի լավ եմ հասկանում, ինչի մասին է խոսքը։ Ես նաև հասկանում եմ, որ եթե կան տեսախցիկներ դրված բիզնեսում, որ իր բիզնեսը իր նպատակներ համար դրել է, ոստիկանությունը պարտադրի, որպիսի անպայման իր հետ համագործակցեն, տրամադրեն։ Ոստիկանությունը իհարկե չի կարող այս գործող կարգավորումով պարտադրել։ Բայց օքեյ, ես դեմ չեմ, որպիսի ինչ-որ օրենքում մի բան ավելացվի, որպիսի այդ process-ները արագացվեն, բայց ոչ այնպես, որ լրիվ դառնա, այսպես ասած, սահուն գործընթաց, եւ մեկը իր համար լայվ շոու նայելու պես ամեն տեսախցիկի կպնի, նայի, չգիտեմ, իր հավանած աղջիկը, որ խանութից, որ խանութ գնաց, օրինակի համար, որը ես ենթադրում եմ, որ այո, եւ ես դա անում եմ, որպիսի այն լսարան, այն մարդիկ, ովքեր դեռ չեն անհանգստացել այս օրենքի հնարավոր խնդիրներից, լուրջ անհանգստանան։ Հենց դրա հետ է կապված իմ առաջարկը, որպիսի, այո, լինի լոգավորում, լինի վերահսկողություն, որպիսի այն ոստիկան, ով նստած է տեսախցիկի առաջ, ինքը իմանա, որ իր գլխին վերադաս կա, վերահսկող։ Եվ դա մեկն է այն դրույթներից, որ մենք առաջարկել ենք եւ առաջարկում ենք մցնել։ Ավելին, մենք օրինակ առաջարկում ենք, որպիսի սկզբնական շրջանում ոստիկանությունը ոչ թե պարտադրի բիզնեսներին միանալ, այլ առաջարկի ծառայություն, որպիսի այն բիզնեսները, որոնք ունեն տեսախցիկներ արդեն տեղադրված եւ ցանկանում են այդ տեսախցիկները միանալ ընդհանուր ցանցի եւ ոստիկանները միատել իրենց ցանցը վերահսկեն, օրինակ իրենց տարածքը արագ արձագանքի նպատակով փորձենք այդպիսի էքսպերիմենտ անեն, մի բան էլ իրենք կամ վճարեն, կամ միացնեն ցանցին անվճար հիմունքներով եւ տեսնենք արդյոք սա ինչ որ կոնկրետ արդյունք ունի։ Այսինքն լուծում եք առաջարկում։ Այո, որպիսի մենք նաեւ ունենանք ինչ որ վերլուծություն, հասկանանք սա օգնում է, չի օգնում, ինչ խնդիրներ են հայտնում եւ հետո բերենք օրինակ ինչ որ, չեմ, հացի արտադրամաս, որը մի քիչ տարածքը մեծ էր եւ երբևէ ինտերնետ քաշելու մասին չի մտածել, հիմա ցանց է ստեղծելու, կամերաներ է տնելու, ընդ տնելու է մնա ու էլ երբեք ինքը, ասենք, չի էլ դրանով զբաղվելու, այսինքն ի վերջո պիտի հասկանանք, որ այդ համակարգը, IT համակարգը սպասարկելը թանկ գործ է։ Դու չես կարող ուղակի տեսախցիկները տնես ու հույս ունենաս, որ դրանով կպրծնես։ Պետք է ամեն ամիս ինտերնետի կամ չի ինչի վճար տալ, որ դա ցանցին միանա։ Պետք է գոնե ամիսը 2-3 ամիսը մեկի շոր մեկը գա, դրանք սպասարկի։
գուցե IT ոլորտի տեսակետից ես լավ է, այսինքն ոլորտը կզարգանա, ավելի որպեսի ոլորտը զարգանա, պիտի մենք նաև ունենանք անպայման այդ դրույթները, որ այս տեսախցիկները պիտի թարմացված օպերացիոն համակարգեր լինեն, չեմ տարին մեկ անգամ ինչ-որ աուդիտ անցկացվի, որպեսի դրանք չլինեն այնպես, ինչպես որ հիմա, երբ որ տնում են եւ մոռանում են դրանք։ Ի վերջո դա, հա, ինչ-որ գիտեք, մենք սառնարան չի, որ դրեցիր, միացրեցիր ու 8 տարի աշխատես, դա պետք է սպասարկեր ենք ունեցել կոնկրետ մի միջոցառում, երբ այսպես ասած պիլոտային ծրագիր է իրականացվել, շատ դետալներին իհարկե չանդրադառնամ, այդ փորձառությունը մենք ունենք, բայց ըստ էության առաջարկված խնդիրը լուծված է այն իմաստով, որ շուրջ 2.5 տարի է նախատեսվում, այսինքն այդ պիլոտայինի փորձարկման արդյունքները մեզ բավարար են եղել, որպեսզի մենք կարողանանք նաև ժամանակը որոշել, մի փոքր հատվածում ինչ որ արդյունք արձանագրվել է, ա արդյունք կամ X արդյունք, որի հիման վրա արդեն մենք նախատեսել ենք հաշվի առնելով ենթակառուցվածքը, ժամանակը, ձեռքբերումը եւ այլն 2.5 տարվա ժամանակահատված։ Դրա փորձառությունն էլ ուզում եմ ասել ունենք։ Ես էլի այստեղ մի քանի հարց հավանաբար մնաց, լոգավորման մասով մենք խոսեցինք, Պարոն Անդյան, իսկ ունեք հաշվարկ, թե հիմա որքան տեսախցիկներ կան եւ այդ օրենքի լիարժեք իրարանունից հետո որքան տեսախցիկներ կան, որքան տնտեսվարողներ, որքան օբյեկտներ պարտավոր կլինեն տեսախցիկ տեղադրել, որքան են տեղադրել։ Ես ասեմ, որ նախագծի մշակման ընթացքում այդքան քանակական տվյալը մեզ չի հետաքրքրել։ Օրինակ, ձեզ չի հետաքրքրում արդյոք ինչու է ընտրվել այս տնտեսվարողների շրջանակը, որտեւ վիճակը տնտեսվարողների ամբողջականացած սա չէ։ Դե օրենքի տրամաբանությունը հասկանալի է, որտեղ գումարներ են պտտվում, սենսիտիվ զգայուն ապրանքներ չեն տեղը։ Մեր վերլուծական տվյալները վկայում են այն մասին, որ այս տնտեսվարողները համարվում են պոտենցիալ, այո, պոտենցիալ ռիսկի տարածքներ, այսպես ասենք։ Պոտենցիալ ռիսկի տարածքներ մարդկանց կուտակումների իմաստով, ձեր կողմից մատնանշված իմաստով, հետևաբար ընտրվել է շրջանակը, քանակը այս իմաստով մեզ ուղղակի հետաքրքիր է եղել, բայց մենք լուծել ենք առաջնահերթ խնդիրը՝ շրջանակի որոշումը։ Իսկ քանակը գուցե հետագայում, երբ մենք վերլուծական տվյալներ ձեռք բերենք, արդեն կունենանք։ Ես կարող եմ ասել ուղղակի, պարզ, որ հիմա ինտերնետից հայաստանյան IP տիրույթում երևացող միայն չինական Hikvision կամերաների քանակը 6000-ից անցնում է, մի քանի 100-ի տարբեր DVR-ներ են, այսինքն սարքեր, որոնց մեջ երկարժամկետ պահպանվում է 15 օր մի ամիս կտրվածքով, եւ 1000-ից ավելի էլ մեկ այլ էլի բրենդի, նույնպես չինական, այդքանը տեսանելիներն են, այսինքն այս պահին Հայաստանում երևում է 7-8000-ի կարգի, եւ չգիտեմ, ես նայել եմ բիզնես վիճակագրություն, բայց չէի ուզենա ինչ-որ շատ ոտի վրա կանխատեսումներ անել, այս պահին խոշոր բիզնեսները, պետական հիմնարկները եւ այդ կամերաների քանակը մոտ մի այդքան կազմում է։ Շատ ավելի լավ, ինչպես խոսեցինք, բոլորը միասնական խաղի կանոններով կառաջնորդվեն հանրային վայրերում տեսահասման իմաստով, այսինքն ոլորտի այս չկանոնակարգված վիճակը վերջապես նաեւ ասում եք վերջապես նաև ստանալ լուծում, բայց օրենքի նախագծի հիմնավորումների մեջ դուք ընդամենը մի քանի երկիր էիք բերել, օրինակ, որոնք այս համակարգերը ունեն, այսինքն չկար, որ ավելի շատ ստերվիթին բերեիք, Չինաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգների որոշ նահանգներ, Կորեան, հա, Հարավային, Սինգապուրը, կամ նաև Մեծ Բրիտանիան, որտեղ որքան ես ուսումնասիրել եմ, եւ Մեծ Բրիտանիան ընդք պետական, այսինքն եթե ինքը իսկապես արդարացված համակարգ լիներ, միգուցե շատ երկրներ կօգտվեին դրանից։ Տեսեք, Չինաստանը դա չէ, այստեղ եւ օրենսդրության հատված կա, եւ ֆինանսների հատված կա, անկամ մշակույթի հատված կա, պետության բնույթի հատված կա, բայց նայեք, Չինաստանի դեպքում դա մեծաշով մասնավորն ու պետությունը գրեթե առանձնացված չեն, Մեծ Բրիտանիայում իթ հիմնականում պետականն է, Միացյալ Նահանգներում ես նայեցի բավական հիբրիդ վիճակ է, այսինքն հատուկ գնացել ուսումնասերեմ, հա, ու ինչ որ նահանգներում մցնում են, հետո մարդիկ բողոքում հանել են տալիս, եւ այնտեղ սովորաբար դա պետությունը իր տեսախցիկներն են դառնում։ Ես ձեզ ընդհատեմ, նաեւ Կապունային հանգամանքը, որ Միացյալ Նահանգները Դաշնային պետություն է, եւ հայտնի չափով նահանգներն ունեն ինքնորինություն կամ ինքնավարություն։ Ճիշտ այդպես։ Պետական միասնական մոտեցումը Միացյալ Նահանգները միտար պետություն է, այո։ Բայց ինձ դուր եկա հանգային համանadrություն կա եղել։ Ինձ շատ դուր եկա Միացյալ Նահանգների այն փորձը, որ ասում են, եթե բիզնեսը իր բիզնես նպատակների համար արդեն իսկ տեղադրել է տեսախցիկներ, որտեղ ինքը իր անվտանգության մասին է մտածում, ինքը
ոչ թե պարտավոր, այլ իրավունք ունի դա միացնել ոստիկանության ընդհանուր համակարգին։ Եվ նաև Ամերիկայում կա, օրինակ, այդ Amazon-ի արտադրած Ring video doorbell-ները, կամերաները անվտանգության տների, դրա հետ կապված բավական լուրջ սկանդալներ եղավ, երբ որ Կալիֆոռնիայի օրենքով թույլ տվեցին ոստիկանությունը Amazon-ի cloud-ը storage-ից կպնել այդ ring-երը ստանալ, բայց այդ օրենքը կա, այսինքն դա, երբ որ մասնավոր տեսախցիկները, որոնք մասամբ պատկանում են քաղաքացու, մասամբ Amazon-ին, հա, ասենք իր cloud-ի այդ տարածքից ոստիկանության տրամադրվում են։ Ու այդ դրա հետ կապված էլ էլի լուրջ վեճեր կան, այնպես որ երբ օրինագծում ենք, նշում ենք, լսում ենք այդ թվարկված երկրները, դրանք բոլորովին համարժեք չեն եւ չի կարելի այդպես միանշանակ դրան մոտենալ, այնպես որ եւ ես նույնիսկ չեմ էլ կարծում իմաստ ունի, հա, ասենք Չինաստանի փորձը մեզ, մենք պիտի մեր փորձը ստեղծենք, եւ հենց դրան են ուղված նաեւ մեր քննադատությունը, այսինքն եթե ինչ-որ մի բան անում ենք, դա անենք համակարգված, պահպանելով մեր սահմանադրությունից ու մեր օրենքներից բխող որոշակի իրավունքները։ Ես արձագանքի եմ, իհարկե աշխարհում նույն պետությունից երկու հատ լինել չի կարող, յուրաքանչյուր պետություն ունի սպეციფიკա, բայց միևնույն ժամանակ մենք աշխարհի մի մաս ենք, եւ այն պետությունները, որոնք ինչ որ փուլեր արդեն հաղթահարել են եւ արձանագրել են որոշակի արդյունքներ, քիչ տվյալ դեպքում կարծում ենք շատ օգտակար օրինակ իրենց փորձը վերցնել։ Սինգապուրը բոլորովին մեզ հետ համադրելի չեն, իսկ Հարավային Կորեան եւ մշակութային բազմազանությունը հստակական է, մշակութային իմաստով։ Դե եկեք վերցնենք երևի այն պետությունները, եթե դուք կթվարկեք, որոնք մշակույթով մեզ նման են կամ նույնական են, որ ես արդեն։ Ես կասեի ոչ թե մշակույթով, այլ նույն օրենսդրական տաշտի հանցավորությունը հայրենիք չունի, հատկապես իհարկե անդրազգային հանցավորությունը։ Սա նշանակում է, ինչու են ստեղծվում այդ միջազգային կամ տարածաշրջանային հանցավորության դեմ պայքարող կազմակերպությունները։ Սրանք միավորումներ են, որոնց շուրջ պետությունները համատեղում են իրենց ջանքերը անկախ սոցիալական, տնտեսական, դեմոգրաֆիական եւ այլ բաղադրիչներից։ Այլ կերպ ասած, ընդունելով ձեր ասածը, որ Հարավային Կորեան բազմաթիվ առումներով համադրելի չէ Հայաստանի Հանրապետության հետ, իհարկե, բայց բազմաթիվ այլ առումներով իմ կողմից առնվազն նշված հանցավորության դեմ պայքարի իմաստով, ինչպես ասում ենք, սահմաններ չկան, եւ այն պատկերը եւ այն փորձը, որը արդեն այդ երկրներում արձանագրված է, ինչու՞ չօգտագործել։ Եկեք ես մի հատ դրական արդյունք դրանից մի հատ էլ մտահոգություն հնչեցնեմ, շատ քաղաքացիներ, ովքեր Զվարթնոց օդանավակայանն են իջել, նկատած կլինեն, որ մեր մոտ Huawei-ի տեսախցիկներ են, այդ դեմքերը վերահսկում։ Ավելին, 2017-ից սկսած քաղաքապետը սահմանային անցակետում օրենք ինչ-որ քննարկումներ էին Smart City ներդնելու եւ այլնի, կարծեմ վերջի հոդվածը, որ տեսա 19 թվականին ստորագրվել է, որ Երևանի քաղաքապետան ընդունելու է ինչ-որ Smart City Huawei-ի լուծումները, եւ մենք, չգիտեմ, տեսնում ենք, որ Հայաստան բերվում են չինական տեսախցիկներ, տեսնում ենք այս Huawei-ի կամերաները աեռոպորտում, տեսնում ենք այս Huawei-ի այդ պայմանավորվածությունները, եւ այստեղ է նաեւ իմ մեծ մտահոգությունը, որ մենք օրինակ կարող ենք Միացյալ Նահանգների փորձով գնանք, բայց մենք ընտրել ենք չինական փորձը, որը Տասելովիչ նկատի ունեք, չինական տեխնոլոգիան, չինական սարքերը, չինական Smart City համակարգը, որը հայտնի է նրանով, որ դա այդտեղ մասնավոր կյանքի գաղտնիություն, հասկացություն, գոյություն ունի։ Բիզնեսները պետական են, այսինքն պետության համար միևնույն է, այս բիզնեսը մյուս բիզնեսից ինչ գաղտնի կտանի, եւ դա համադրելի չէ մեր համակարգի հետ, եւ սա է նաեւ մտահոգություն, որտեղ օրենքում էլ կա, որ սա նաեւ ընդունվում է Smart City կոնցեպտի շրջանակում, եւ մենք ունենք նաև այս հավելյալ մտահոգությունը, որ իրականում խոսք է գնում այն մասին, որ ներկրեն չինական տեխնոլոգիաները, այդ ամբողջը միացնեն այդ չինական Smart City համակարգերին, ունենան արեստական բանականության միջոցով մարդկանց հետևելու հնարավորություններ, եւ բառացիորեն Orwell-ի, հա, մեծ եղբայր, հա, գրքի օրինակով բոլոր քաղաքացիների նկատմամբ անհատական հսկողություն սահմանվի, ինչը տոտալիտարիզմի կանգնեցնի, որտեղ դա չինական տոտալիտարիզմի տեխնոլոգիաներն են գալիս, չկա երաշխիք, որ դա չի թարգմանվի ընդհանուր մոտեցումների, եւ դրա հետ է կապված, որ պիտի լինեն հստակ սահմանափակումներ տեսախցիկների մուտքերի, ելքերի, data processing-ի եւ օրենքում մենք նաեւ իրավական, նաեւ փաստաթուղթ ենք ներկայացրել նպատակների, մշակումների եւ այլնի, որպիսի դրանք այս պահին բավականին անպիտան չհամապատասխանող, հա, կներեք, չեն բռնում այն կարգավորումները, որոնք կա։ Նպատակը մի տեղ ասում է, որ պիտի անձնավորված չլինի, մյուս տեղում ասում է, որ պիտի կորած, անհայտ անհետ կորած մարդկանց նույնականացվելու լինի, այսինքն ինչ որ ոնց է անհայտ կորած մարդկանց
գտնելու, եթե չեք անձնականացնում։ Այսպիսի բազմաթիվ խնդիրներ կան։ Կարող եք այս բոլոր խնդիրները բացառել։ Այսինքն դրա հետ է կապված, որ մենք նաև պատրաստ ենք, ասեմ, ինձ համար բավական դժվար է աշխատանքից կտրվել եւ այն, բայց մենք պատրաստ ենք մեր ռեսուրսները ժամանակը ներդնել, որպեսզի օրենքը մշակենք, հասցնենք մի իրավիճակի, որ ինքը Հայաստանյան լինի, Հայաստանի իրողություններին համապատասխանի եւ չլինի, ասին օգնի բացահայտել հանցագործություններին, բայց չխանգարի ընդհանուր։ Ես արձագանքեմ նախորդ հարցին հատկապես, այստեղ կարևոր չէ իմ կարծիքով, որ պետության արտադրության պետք է լինի տեսահասկման համակարգը, այստեղ կարևոր է այն նվազագույն պահանջների հստակ ձևակերպումը, դե նույն Apple-ը արտադրվում է Չինաստանում, որը դրադեմ բան չունի Չինաստանի անձնական տվյալների պաշտպանության իմաստով, հետեւաբար դա կլինի Ա երկիրը, թե երկրորդ, թե երրորդ երկիրը, իմ անկալումով դա էական չպետք է լինի։ Եթե Ա երկրում կարտադրվի այդպիսի տեսահասկման համակարգ, մենք պետք է շատ ուշադիր լինենք տեխնիկական պահանջները ձևակերպելիս, որպեսզի ինչ-որ կարևոր բան բաց չթողնենք, դա կլինի առաջին երկրի, թե երկրորդ երկրի արտադրանք, սա կարծում եմ հարցի բավականին այսպես ոչ էական կողմն է։ Կարևորը պետք է հստակ ձևակերպել այն պահանջները, որոնք կչեզոքացնեն բոլոր իրական ռիսկերը։ Պարոն Մարանդյան, մեկ էլ կարծիք կա, որ նպատակներից մեկն էլ թաքնված հատկապես, որ բացահայտված չի նպատակներում, եւ հանցագործության միջուղը թմրանյութերի տարածմանը վերահսկել չկարողանալու կամ չցանկանալու պատճառն է, որտեղ ասում են, որտեղ թմրանյութ կա եւ տարածում է, այնտեղ ոստիկանների մատը խառն է լինում։ Ամեն դեպքում կան նման նպատակ, որ դա վերահսկվի այս աղցիկների միջոցով, որտեղ ամենուրեն այստեղ նաեւ ուսումնական հաստատություններն են նշել, որ պետք է տեսանկարանող սարքեր տեղադրվել։ Այդ թմրանյութերը այսօր հասնում են նաև ուսումնական հաստատություններ եւ բոլոր այս օբյեկտները։ Նախ ասեմ, որ առաջին անգամ եմ լսում նման մտահոգություն, եթե լինենք անկեղծ, մենք բավականին ակտիվ քննադատություններ միշտ կարող են լինել եւ դրանք մեր կողմից լսելի են, առողջ քննադատությունը միանշանակ ընդունելի է։ Ասեմ, որ մենք բավականին ակտիվ ջանքեր են գործադրում թմրամոլության դեմ պայքարելու իմաստով եւ նաեւ էլեկտրոնային եւ հակառակ բոլոր ջանքերին բավականին ակտիվորեն են աճում, եթե չեմ սխալվում։ Չէ, մենք ունի վերջով ունենք վիճակագրություն, կան կարծիքներ, կան դիտարկումներ, բայց ի վերջո կա պաշտոնական վիճակագրություն, որ նվազում է թե աճում է։ Համենայն դեպս մենք այս, քանի որ ես դրա այս պահին չլինելով պատասխանատու, ինձ հետ չեմ բերել վիճակագրությունը, բայց ցանկության դեպքում կարող ենք իհարկե ինֆորմացիա տրամադրել։ Այո, դա եւ դրական արդյունքներ են կարձանագրել, եւ ասեմ ավելին, մենք օրենսդրական ջանքեր ենք գործադրել այն մեխանիզմները լավարկելու ուղղությամբ։ Սա այլ քննարկման թեմա է, ես այսօր սրան չեմ անդրադառնա, բայց խնդիրը մեր տեսադաշտում է, եւ այս նախագծերի փաթեթը, ձեզ ասեմ, մշակման ընթացքում ընդհանրապես ձեր ասած մտահոգությունը մեզ չի ուղեկցել, որ եթե չենք կարողանում իբր մի խնդիր լուծել, եկեք լուծենք այս ճանապարով։ Եթե նայենք շրջանակը տնտեսվարողների, օրինակ ձեր պատկերացմամբ RF3 օբյեկտներում թմրամիջոցների ապօրինի վաճառք հնարավոր է կազմակերպել, որ մենք էլ հայտնաբերենք, կարծում եմ ոչ։ Դուք իհարկե ուսումնական հաստատությունները նշեցիք, գիտեք, թմրամոլության դեմ պայքարի տարբեր եղանակներ եւ գործիքներ մենք արդեն իսկ ունենք։ Սա նպատակը շատ ավելի մեծ է եւ շատ ավելի լայն է, սա նպատակը ընդհանուր հանրային անվտանգությունն է։ Դուք շատ ավելի փոքր բան նպատակ նշեցիք, որը իհարկե ուղիղ սրա հետ կապ չունի, բայց մենք չենք բացառում, որ այս սրա միջոցով։ Բայց հանուն թմրամոլության դեմ պայքարի, այն իմաստով, որ դուք ասում եք, մեր ջանքերը արդարացված չեն, ես իհարկե համաձայն չեմ ձևակերպման հետ, հանուն դրա այս փաթեթը չի գրվել։ Այս փաթեթի նպատակը հանրային անվտանգությունն է, պարոն Պապյան, ձեր տպավորությամբ։ Այդ թվում ես մի բան ցեզ հիշեցնեմ ուղղակի, որը ավանդաբար ստվերում է գտնվում, օրինակ երթևեկության կանոնակարգումները։ Մենք առաջ խոսում ենք անձանց նույնականացնելու, անձնական տվյալների եւ այլնի մասին, բայց նաեւ մենք խցանումների խնդիր կարող ենք լուծել, երբ խցանված ճանապարից տեսահասկման համակարգի ինֆորմացիան ուղարկում է այսպես կոչված կենտրոն, եւ դրանով փորձ է արվում լուսացուցիչները կարգավորել եւ այդ վիճակը կանոնակարգել։ Սա էլ ակտուալ խնդիր։ Ինչու ենք մենք նաեւ ֆիքսվել անձնական տվյալների մոտ, դա շատ կարեւոր է բնականաբար, բայց նաեւ այլ նպատակներ կան այս օրինագծում։ Դե վերջին խնդրի մասով, ասեք, վերջին խնդրի մասով կարծում եմ, որ Խաչմերուկներում արդեն պետական կամ Parking City Service-ի եւ այլ տեսախցիկները այդ խնդիրը ամբողջությամբ լուծում են, այսինքն այս օրենքը Parking City Service-ի տեսախցիկները ամբողջ հանրապետությունում չկան։ Ի վերջո մենք միայն Երևանի խնդիր չենք։ Դե ամբողջ հանրապետությունը հիմնականում լինում են խցանումները հենց Երևանում, այնպես չի, որ ամբողջ։ Բայց դրանք բոլորը smart չեն։ Բայց եկեք
այդ մասին չխոսենք, իրականում ես ուզեմ խոսենք ընդհանրապես օրինագծի մասին, այսինքն այո, ես մտահոգությունները հնչեցրեցի եւ ես դեմ չեմ անվտանգության բարձրացմանը, պարզինյան թակարակը կողմեմ, որպեսզի մենք ունենանք որակյալ օրենքներ եւ դրանք գործեն ամբողջությամբ։ Ամեն դեպքում ես չեմ տեսնում, թե եղած կարգավորումները ինչով չեն բավարարում, այսինքն ինչի համար է հարկավոր այս 24/7 ռեժիմով լայվ վերարձակումներ եւ այլն, այսինքն գուցե այո կարելի է բիզնեսին տնել տալ ժամկետ հնարավորություն ինչ որ տեսախցիկներ տնելու, տալ հնարավորություն դրանք պահելու, տանք համակցել մի ընդհանուր ցանցում ու ստեղծել միասնական ցանց, խոցելիությունների ընդհանուր կենտրոն, այս մասը այդպես էլ ես մինչևեր չեմ հասկացել ինչով է օգնելու։ Հա, պարտադրեք թե բիզնեսները դնեն տեսախցիկ, դրանք առաջինիս պահանջով տրամադրեն ոստիկանությանը, չստեղծեն ցանց, չստեղծեն հավելյալ խոցելիություն, որտեվ երբ դու ստեղծում ես այդ ցանցը, դա արդեն դառնում է նաև թիրախ դրսից։ Այսինքն դեթը պաշտպանության համար լուրջ ռեսուրսներ կան, ընդ որում պաշտպանության մասով օրենքում գրված էր մեկտող, որ նորագույն տեխնոլոգիաներով են պաշտպանվելու, ինչը ես հասկանում եմ, օրենքում դու չես կարող միջոցառումներ գրել, ավելի նույնիսկ եթե կարգ ընդունվի, դա պիտի գաղտնի լինի, թե ինչպես էս համակարգերը պաշտպանելու, բայց ես կուզենայի համոզված լինեմ, որ ցանցի պաշտպանվածության մոտեցումները շատ լուրջ են, որտեղ ներգրավված են ոլորտի մասնագետներ, թեկուզ ինչ որ աուդիտ անելու մակարդակով։ Նույնքերպ ես կարծում եմ, որ օրենքով պիտի լինի ինչ որ համակարգ դրա թափանցիկությունը ապահովելու համար, այսինքն գոնե տարեկան 1-2 անգամ, օրինակ, չեմ պատգամավորներից ընդդիմադիր եւ իշխանական ինչ որ լինի աուդիտի պես մի բան, որ հասկանանք, որ արդյոք չեն լրտեսել քաղաքական գործիչներին կամ ինչ որ քննադատող լրագրողի անձնական կյանքը չեն բացահայտել։ Այս ինչի եմ ասում, սա իրական դեռ այդքան իմ մտահոգություն չէ, ինչքան լսելով մյուսների բարձրացածներն եմ ես նշում, որտեղ մենք տեսել ենք դեպք, երբ որ ընդդիմադիր ինչ որ գործիչ օթանավակայանի VIP սրահում եղել եւ մի քանի ժամ հետո այդ լուսանկարը հայտնվել է մամուլում, ու դա մարդիկ հնչեցնում եւ դա լուրջ մտահոգություն է, որտեղ այստեղ այս օրենքը կարող է նաև զգալի խնդիրներ բերել երկրի քաղաքացիական ազատությունների մասով, երբ մարդիկ իմանան, որ նայեք, հանցագործները գիտեն, որ կան տեսախցիկներ, շատ լավ, իրանք դեպքի վայրը ուսումնասիրում են մինչև հանցագործություն ծրագրերը, որ տեսախցիկների մեջ չանեն, հա, եւ շրջանցում են ինչքան կարող են բարեհաջող ձևով։ Հիմա քաղաքացիները, որոնք որ ցույցերի են մասնակցում, իրենց ազատ կանքն են արտահայտում, իմանալով, որ տոտալ կամերաներ կան, 24 ժամ հսկողություն կա, կարող են 2-3 անգամ մտածել եւ նույնիսկ չմասնակցել ինչ որ օրենքով ու համալարությամբ իրենց նախատեսված բողոքի ակցիաներին, որտեվ գիտեն, որ բոլոր տեսախցիկների մեջ ընկնելու են իրենց ամբողջ ճանապարհը, կարող է ոստիկանությունը օգտագործի դա շոր բողոքի ակցիաներ կանխելու համար, եւ ես չեմ կարծում, որ մեր երկիրը թուլանում է բողոքի ակցիաներից, որտեղ ընդհակառակ ես համարում, որ այդ բողոքի ակցիաները բարձրացնում են խնդիրներ, որոնք օգնում են մեզ ուժեղանալ, եւ այդ ամբողջը սահմանապակել չինական, ասեմ, մոտեցումներով, կներեք, ամբողջ հարգանքով հանդերձ Չինաստանը հոյակապ տեխնիկաներ է արտադրում, մեքենաներ եւ այն, բայց իրենց օրենքները, իրենց տեխնոլոգիաները եւ իրենց մոտեցումները չեն համադրելի չեն մեր համանալիցան։ Ես արձագանքեմ, Չինաստանի մոտեցումները չեն բացառապես իհարկե, ես չի ցանկանա նեղացնել նախագծի հիմնավորում այնչափ, որ անկալվի իբր Չինաստանի ժողովրդական հանրապետությունում ինչ կա, մենք եւ տեխնիկա եւ մոտեցումների մասով վերում ենք Հայաստանի հանրապետություն, բացարձակ այստեղ միջազգային փորձներ ուսումնասիրվել, փորձենք դա տեղայնացնել Հայաստանի հանրապետության պարագայում։ Հավաքների ազատության իրավունքի հետ կապված ասեմ, որ ներքին գործերի նախարարությունը իր հանձնառությունն է համարում բոլոր օրինաչափ խաղաղ հավաքներին աջակցելու։ Եվ ես, եթե ժամանակը կարճ ուղակի ասեմ, ես ձեզ վստահեցնում եմ, որ եւ անձնական տվյալների պաշտպանության իմաստով, եւ խաղաղ հավաքների երաշխավորման իմաստով, հավաքի մասնակիցների տվյալները չօգտագործելու իմաստով նաեւ, այդ բոլոր խնդիրները մեր ուշադրության կենտրոնում են։ Գուցե մենք հետագայում ավելի մանրամասն քննարկումներ կունենանք կառավարության որոշումը քննարկելիս։ Համտորեն չեն օգտագործի քաղաքացիներին։ Իհարկե վստահ եմ։ Իսկ ինչու պետք է օգտագործվեն։
տեսականորեն էլի եմ ասում, այդ հարցանընթաց կարելի է տալ։ Հայաստանը իվերջո իրավական պետություն է։ Տեսեք, եթե կա տեխնիկական հնարավորություն, ինչ-որ բան չարաշահելու, ուրեմն պետք է դա օրենքով սահմանափակել այնպես, որ դա չչարաշահվի, հենց դրա մասին խոսքը։ Օրենքը հենց կոչված է դրան, եւ կառավարությունները կոչված են դրա համար, որպեսզի սահմանափակեն հնարավոր չարաշահումները։ Այնպես որ եկեք այս օրենքի հետ աշխատել, օրենքի վրա աշխատել, նաեւ հարակից օրենքների մասին լավարկման աշխատանքներ այս պահին էլ ընթացքի մեջ։ Շնորհակալություն, պարոնայք։ Հիշեցնեմ, որ մեր երկրում քննարկում էր կառավարության այն նախաձեռնության վերաբերյալ, որի համաձայն նախատեսվում է տեսանկարահանող սարքավորումներ տեղադրել գրեթե ամենուր Հայաստանի տարածքում, գրեթե բոլոր օբյեկտներում, եւ այդ առումով քննարկմանը, մեր քննարկմանը մասնակցում էին ներքին գործերի նախարարության իրավաբանական վարչության պետ Ռուսլան Մարանդյանը եւ մեդիա եւ տեղեկատվության անվտանգության փորձագետ Արթուր Պապյանը։ Հիշեցնեմ նաեւ, որ քննարկում կազմակերպվել էր արդարացի դատաիրավական բարեփոխումներ ծրագրի շրջանակում։ Ծրագիրն իրականացվում է ժողովրդավարության զարգացման հիմնադրամի առաջնորդությամբ ձևավորված կոնսորցիումի կողմից, որի անդամներն են Հանրային լրագրության ակումբը, Հելսինկիյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը եւ իրավունքների պաշտպանությունն առանց սահմանների հասարակական կազմակերպությունը։